Հայաստանը Հանրապետության խորհրդարանը որոշում են կայացրել որ Հայաստանի Հանրապետության 8-րդ գումարման ազգային ժողովում ինչ ուժեր են լինելու մենք հաջողություն ենք մաղթել այդ ուժերին հույսուն ենք որի նպաստ Հայաստանի Հանրապետության եւ շահ մեր պետականությանը կգործեն բոլորը եւ ընդունելով ընտրությունների այդ արձունքները շարունակելու ենք մեր արտաքաղաղթանական կոորդինացիոնը գիտեք լուսավստան քուսակցությունը նաեւ ալդեի անդամ ուժ է եւ նաեւ դրսում եվրոպական մեր խողովակները բնականաբար ակտիվ կոկտագործում են մեր պետության համար եւ դա ընդհանրապես կապ չունի խորտանական ուժի, թե արտահորտանական ուժ։ Այդ ամենամինիչը իշխոր քուսակցունը որպես կապիտալ, հայական կապիտալ ունի, ավելի է զարգացնելու եւ ծառայեցնելու է մեր պետության շահերը պաշտպանելու եւ ա, մեր ազգային պետական շահերը սпасարկելու համար։ Սա parlamenti ընդունի չդարձավ։ Վերջին պահին այն դարձավ հանրակվե, որտեղ ամբողջ, նայեք, մեր, այսպես ասեմ, գորцоղ եւ նախկին իշխանության մեգաֆոնները ավելի ուժեղ էին։ Բարձրախոսներն ավելի ուժեղ էին, քան մեր, մեր ձայնը դարանակում խլացվեց։ Իսկ այդ բարձրախոսներով ի՞նչ էր ասվում։ Նրանք ասում էին հերապահպցուն վատ է, սխալ է ելել, այս կողմից ասում էին լավ է, շահունակելու են հերապահպցուն։ Կանի որ մեր ժողովուրդը արել է այդ հերապահպցուն եւ մոտ 90%-ը մասնակցել է այդ հերապահպցան, հա, Սփյուռքում Հայաստանում։ Բնականաբար 8-ը պետք է վերահաստատել, դա ական հայտեր։ Մենք գիտենք որ կան ուժեր, որոնք պատրաստվում են դիմել համանadrական դատարան, դիմեն ուշադրությամբ կհետևենք։ Ես կարծում եմ, բոլոր այն տեղամասերը, որտեղ հախտումներ են եղել, այդ տեղամասերի արդյունքները պետք է նորովի ճանաչվեն։ Եթե ապացույցներ լինեին զանգվածային massական հախտումների վերաբերյալ, որը կարող է ազդել ընդհանուր ճշտության արդյունքների, ուրեմն ամբողջ ընդդրությունները պետք է արվերջանաչվեն։ Մենք նման տվյալներ չունենք որոշ երեวոր ունեն, իրենք կասեն կներկայացնեն։ Ամեն դեպքում այն ուժերն էլ անկանորորոն որ պատասխանում են ՍԴ-ին դիմել արդեն հայտարարելն որ գնում են մանդատները վերցնել։ Դետիաբար արդեն իրենք էլ են ընդունել այդ արձակները։ ՍԴ-ն դիմում կարող է ինչ-որ վիճարկելու հարցեր կամ վիճարկեն, թող վիճարկեն։ Ոչ մի խնդիր չեմ տեսնում, բայց ես տեսնում եմ որ ընդհանուր դաշտը ընդունում է մեր ժողովրդի որոշումը։ Հիմա դու կարո՞ղ ես այդ որոշմանը համաձայն չլինել։ Դու՞ չես կարող այդ որոշմանը հաշվի չնստել։